Կատարվում է Եղիպատրուշ գյուղի բնակիչների ամբողջ կյանքի երազանքը։ Կապույտ վառելիքը վերջապես հասնում է բնակավայր։ Տոնական օրը գյուղի տղամարդիկ Ապարան խոշորացված համայնքի ղեկավար Կարեն Եղիազարյանի հետ բարձր ծափերով են ընդունում արդեն կատարված աշխատանքը։ Կառավարությունն ու համայնքապետարանը համատեղ 220 միլիոն դրամ են ներդրել, որպեսզի այս երանելի օրը վերջապես իրողություն դառնա։ Արդեն գազը գյուղն է, վառում են։ Հիմա քանի տուն կա։ Հիմի արդեն մի 10-15 տուն։ Մեկը ես վառում եմ։ 15 տուն գազ, Ես ա։ 15 տուն գազ քաշել։ Էն ա գազ։ Մարատ նուրա, Մարատ։ Նախ շնորհակալություն, որ արեցին էսի։ Սաղովս իրար։ Շնորհակալություն, շնորհակալություն դրա համար։ Ահա, բա ոնց, բա սաղով իրար միասնական է։ Եղիպատրուշի գազաֆիկացման այս ծրագիրը Ապարանում միակ սուբվենցիոն ծրագիրը չէ, որ այս տարի հաջող իրականացվեց։ Հարցին, թե արդյոք երբ համայնքը դիմում է կառավարություն համատեղ ծրագրերի համար, հաճախ են մերժում ստանում, քաղաքապետ Եղիազարյանը շնորհակալությամբ արձանագրում է՝ մերժման նախադեպ չկա։ Ես երբևիցե չեմ տեսել, որ կառավարությունը մեր համայնքի սուբվենցիաները ցանկացած ծրագիր, ցանկացած դիմում մերժի, բոլորը ինքը արել է, մենք շնորհակալ ենք դրա համար։ Արդեն սեղանի շուրջ քաղաքապետին տեղեկացնում են, որ մի շարք տներում արդեն գազ կա, բոլորը կարող են դիմում ներկայացնել, ամենաուշը հունվարին բոլոր ցանկացողները եւս գազ կունենան։ Եղիազարյանը եւս մեկ ամանորյա նվեր է անում բնակավայրին, երեք ամենաբազմազավակ ընտանիքների բաժանորդ դառնալու ծախսերը անձամբ կհոգա։ Այսպիսով 220 միլիոն դրամ արժողությամբ ծրագիրն այլևս իրականություն է։ Գազի խողովակները հասել են գյուղի բոլոր տներին ամբողջական ենթակառուցվածքներով։